Բարև սիրելիներս։ Այս տեսանյութում կանացի հորոսկոպի վերաբերյալը, որը վերաբերվում է միայն կանանց։ Հունվարի 16-ից մինչև 22-ը ընկած ժամանակահատվածի համար։ Շոշտակլինի շատ ակտիվ եւ հետաքրքիր։ Ցիրո հարուստ եղայակ ակտիվ ու նախաձեռնող։ Այս շաբաթ փորձեք ավարտին հասնել նախкинуմ սկսված գործերը, քանի որ արդեն 18-ից Մերկուրին գլինի ու խահայաց։ Բարելավեք ձեր կյանքը եւ ազատվեք բոլոր վախերից։ Հոյեր, դες համար առաջին քաշնամեն կարող է լինել անгорծությունը։ Եղեք մոտիվացված լավագույնին հասնելու նպատակով։ Կարևոր է առաջ շարժվել նոր հնարավորությունները բաց չթողնելու համար։ Համարձակորեն գնացեք դեպի նպատակը։ Որքան արագ մտնեք աշխատանքի ռիթմի մեջ, այնքան լավ կանցնի ամբողջ շաբաթը։ Հակառակ դեպքում 7 օր ուզուր կանցնեն, իսկ դուք լրացուցիչ անախորժություններ կստանաք։ Եզերքը կփորցի օգնել ձեզ։ Ցուլեր։ Հիմնական առավելությունը, որին պատկանում եք դուք, դա առատաձեռնությունն է։ Եթե դուք բարոյապես եւ ֆիզիկապես օգնեք ձեր սիրելիներին, դուք կունենաք շատ արդյունավետ շփատ եւ ընդհանուր առմամբ շատ հաճելի տեսանելի ապագա։ Այս շփոթը լավագույնն է աշխատանքի եւ տան հետ կապված բարդ հարցերով զբաղվելու համար աշխատելն ավելի հեշտ կդառնա, բայց հնարավոր է, որ առաջադրանքների թիվը ժամանակավորապես ավելանա։ Խելամիտ է ոչ թե ամեն ինչ միանգամից ստանցնել, այլ աստիճանաբար գնալ դեպի նախատեսված նպատակները։ Ձեր լավագույն ընկերը լավ ինքնահատականն է։ Եկորիակներ։ Չնայած որ ձեր գլխավոր հովանավորը Մերկուրին ուժեղ է լինել 8 օրեք շաբաթի օրվանից, դուք դեռ պետք է մի փոքր ավելի զգույշ լինեք։ Շաբաթը ստրեսային է լինելու։ Կարևոր է ավելի հաճախ օգտագործել շնչառական տեխնիկա, բացասականից ազատվելու համար։ Աշխատանքում եւ բիզնեսում դու կարող ես ապահով կերպով ստանձնել այն, ինչ նախկինում չեիք համർച്ചակում վարձնել։ Սիրո մեջ դեզ մեծ հաջողություն է սպասում։ Ովքեր միայնակ են, կկարողանան գտնել իրենց երազանքների տղամարդուն, իսկ ամուսնացածների - ծեր նոյվելի կամ բարապնդվել։ Գայցկետիններ Ակտիվություն եւ քելամիդ մոտեցում ծուցաբերելով կարողանաք խուսափել սխալներից։ Զալավ շրջանը սնունդը կարգավորելու դիետա սկսելու համար։ Սնունդ նազնումը մեր տրամադրության վրա, դրա համար դուք պետք է ուշադրություն դարձնեք ձեր սննդի ընդրությանը, որը ծրական մնակ։ Այս շփադը հիանալի է դիտելիկներ ձեռք բերելու, ճաղաններ բացահայտելու եւ հարաբերությունների ու ինքնագնահատականի վրա ակտիվ աշխատելու համար ժամանակն է սկսել նոր կյանք կամ գոնե փորձել փոխել ողորթներ։ Առույժներ։ Իнкնավստահությունը հարկավոր կլինի դេះ հարաբերություններում կամ աշխատանքում սեփական շահերը պաշտպանելու համար։ Կկարողանաք Ձե շատ լավ նորություններ են սպասվում, այդ թվում անսպասելի։ Ընթանուր արմամբ դուք չեք ձանձրանա։ Եղեք ավելի ակտիվ եւ գիսվեք ձեր ձե լավ դրամատրությամբ ուրիշների հետ։ Կույսեր։ Հունվարի 16-ից 22-ն ընկած ժամանակահատվածում դուք կարող եք մի փոքր կյանքի դժվարին իրավիճակներ ունենակ, որոնցում պետք է կարևոր որոշումներ կայացնեք։ Ձեր կյանքում գալիս է փոփոխությունների ժամանակ եւ դա կյանքի բոլոր ոլորտներում կլինի։ Վճռական գործողությունները հետաձգեք մինչև 4.7։ Մերկուրին կավարտի իր տնצאփուլը 4.7 օրը։ Նաձես կողնի շդկել անցյալի սխալները։ Շփաթվա ընդհացքում կարող եք հանդիպել Ձեր հին ցանոթներին։ Դա ձեզ կբերի ոչ միայն հիշողությունների շրջան, այլ նաև կարող է որևէ բան փոխելու հնարավորություն ունենanak։ Կշերտներ։ Ձեզ անհրաժեշտ կլինի ամենից նախապես հաշվարկել Դա կօգնի ձեզ դուրս գալ դժվար պահերին եւ ցույց կտա, թե ինչպես վարվել աշխատանքի, սիրո եւ բիզնեսի մեջ։ Եթե դուք կորցնեք մոտիվացիան, ապա հատուկ մեդիտացիան կօգնի վերականգնել այն։ Ինչպես նաեւ ձեզ մոտիվացիա կտա, երբ շփվեք ի ճիշտ մարդկանց հետ։ Այս շաբաթ լսեք 7-րդ գլխանին։ Դա կօգնի ձեզ հաղթահարել խնդիրները եւ կարեւոր որոշումներ կայացնել։ Այնպես որ դուք պետք է օգտագործեքը։ Հetztված որոշումները անշուշտ ազդեցություն կունենան ապագայի վրա, ուստի կարևոր է գործել։ Կարիչներ, այս շփಾಟ կարող է սկսել բուրն արձագանքել այն ամենին, ինչ տեղի ունենում ձեր շուրջը։ Այո, դուք կենթանակերpbի ամենաէմոցիոնալ նշաններից մեկնեք, բայց դուք պետք է սովորեք թե ինչպես կառավարել ինքներդ ձեզ։ Քանի որ շփհազանց հուզականությունը կարող է խնդիրներ առաջացնել ուրիշների հետ հարաբերություններում։ Շփhat 9-ին կանել բարենպաստជា ռոմանտիկ հանդիպումների, ինչպես նաև գործնական հանդիպումների ու ծանոթությունների համար։ Բացառություն են կազմում վաղուց նախատեսված եւ նախապես ծրագրված հանդիպումներն ու հարցազրույցները։ Ուշադիր եղեք, որ ճյուշանա գործնական միջոցառումներից։ Աղերնավորներ։ Հունվարի 16-ից 22-ն ընկած ժամանակահատվածը իդեալականն է ռոմանտիկ ծանոթությունների եւ շոմատրության համար։ Շատ բարենպաստ ժամանակն է նաև առողջ ապրելակերպ սկսելու, սպորտով զբաղվելու եւ սնունդը փոխելու համար։ Առողջ ապրելակերպը կփոխի ձեր կյանքը։ Ձեզ համար այ շափած առողջությունն ավելի կարևոր է, բայց նաև կկարողanak շատ աշխատել։ Շափածված վերջում ծանրաբեռնվածուց կարող եք բավականին հոգնած լինել։ Այդ ճղճուներ։ Հրաշալի շափած կլինի ձեր արྩակուտը սկսելու համար։ Հังից է կոգնել վերականնել էներգիան եւ վերադառնալ լավատեսությունը։ Եթե չեք կարող հังստանալ, ապա կարևոր է գոնե սկսել ավելի հաճախ շփվել դրական եւ երջանիկ մարդկանց հետ, քանի որ նրանք ձեզ շատ կոգնեն։ Այս շաբաթ դուք շատ ժամանակ ունենաք փոխելու ձեր արտաքինը։ Կարելի է գնել նոր հագուստ, այցելել գեղեցկության սրահներ։ Ձեր հոสนեր, նոր զգացմունքներ, նոր հնարավորություններ, նոր գաղափարներ։ Հա թե ինչ է սպասվում ձեզ այս շաբաթ։ Տիեզերքն ու մոլորակները կողែកցեն ձեզ։ Դա հատկապես վերաբերվում է Մերկուրին, որը 4-ի օրվանից այլևս հետադիմական չլինի։ Շաբաթը կարող է շատ հագեցած լինել։ Այս օրեն իրենց հետ նոր հաջողություններ կբերեն, ինչպես անձնական, այդպես էլ աշխատանքային գործերում։ Սա բավականին էներգիապահանջող շրջան է լինելու, դրա համար խելամտորեն ծախսեք ձեր ուժն ու էներգիան, շրջանցելով նաև վճերը։ Ձգներ։ Այս շփաթ դուք զարմացնեք եւ կապշեսնեք ձեր շփոթապատին։ Եկել է գործելու ժամանակը։ Ֆինանսական ոլորտում բարենպաստ կլինի։ Դուք շատ կզբաղվեք ինքնազարգացմամբ։ Հարաբերություններում նույնպես հաջողելի փոփոխություններ կլինեն։ Կարող եք գրանցվել խորացված վերապատրաստման դասընթացներին, սկսելով իրականացնել ձեր երազանքները։ Կարող եք փոխել ձեր իմիջը։ Փորձել նոր մակարդակի հասնել ֆինանսական եւ աշխատանքային հարցերում։ Գլխավորը ռիսկի մի դիմեք եւ ամայն քայլ մտածված արեք։ Այսքանը սիրելիներս։ Շառունակեք հավատալ ինքներդ ձեզ։